Մեկին Կոնվերս Բանկի գլխամասում Օգնիր երաժշտական դպրոցին նախագծին զուգահեռ մեկնարկել էր լուսանկարիչ Վիգեն Մնոյանի Վանաձորի եւ Հանրապետության մյուս երաժշտական դպրոցների սաների լուսանկարների ցուցահանդեսը։ Խաչատուրյան տրիոյի դասական երաժշտության զարգացման հիմնադրամի եւ Կոնվերս Բանկի գործակցության շնորհիվ Վանաձորի Տիգրան Չխաչյանի անվան 3-րդ երաժշտական դպրոցի 7 սան այսօր ստացել են երաժշտական գործիքներ։ Սեպտեմբերի 17-ին Կոնվերս Բանկում ավարտվեց Օգնիր երաժշտական դպրոցին նախագիծն ու բարեգործական դրամահավաքը։ Ամռան ընթացքում բոլոր ցանկացողները, հատկապես բանկի հաճախորդներն ու աշխատակիցները, հատուկ հաշվի համարին փոխանցել էին գումար Վանաձորի Տիգրան Չուխաջյանի անվան 3-րդ երաժշտական դպրոցի սաներին աջակցելու նպատակով։ Դրամահավաքն ավարտվել էր սեպտեմբերի 1-ին, հավաքված գումարը կրկնապատկել էր բանկը, եւ այդ փողով գնել են երաժշտական գործիքներ։ Բանկի ռազմավարական եւ բիզնես զարգացման վարչության պետ Ռաֆիկ Հասարջյանը տեղեկացրեց, որ Խաչատրյան տրիոյի հետ գործակցությունը տարիների պատմություն ունի, եւ քանի որ նրանք աշխատում են Հանրապետության երաժշտական լավագույն դպրոցների հետ, հենց նրանց առաջարկությամբ էլ ընտրվեց այս մշակութային կրթօջախը։ Չոր միշտ ամեջ կենտրոնում ենք մայրաքաղաքի վրա, ուզեցինք մայրաքաղաքից դուրս մի բան եւ շատ ենք լսել այս դպրոցի մասին եւ շատ ուրախ ենք, որ կարողացանք հենց այս դպրոցի հետ համագործակցել։ Եվ շատ կարեւոր տեղ ենք դնում արվեստը, թարավես մշակույթը մեր հասարակության կյանքի, հասարակական կյանքի մեջ։ Ինչ որ կապված է բանկի հետ, բնականաբար մենք ուզում ենք դինենք մեր հաճախորդներ ու լավագույն գործընկերը։ Դպրոցի սաները հանդես եկան համերգային ծրագրով եւ շնորհակալություն հայտնեցին բարեգործներին։ Արամ Խաչատրյանի անվան տրիոյի թավջութակահար Կարեն Քոչարյանի համոզմամբ մշակութային անցուդարձի կիզակետում հիմնականում գտնվում է մայրաքաղաքը, ինչը լուրջ խոչընդոտ է մարզերի մշակութային կյանքի զարգացման համար։ Իսկ երաժշտական գործիքների անհրաժեշտությունը իսկապես կար, 2-3 տարին մեկ հարկավոր է փոխել այն, սա լուրջ աջակցություն է նաեւ երեխաների ծնողներին։ Ինչքան հնարավոր է պետք այդ մշակույթը տարածել ամբողջ Հայաստանով եւ մարզերով։ Ես հետեւում եմ շատ Վանաձորի երաժշտական դպրոցին, որովհետեւ հենց Converse Bank-ի միջոցով էլ ստեղծվեց թավջութակի դասարանը։ Դպրոցից շատ գոհ եմ եւ վստահ եմ, որ կտա շատ հետարքիր ու շատ տաղանդավոր կադրեր, որոնք որ ապագայում շատ մեծ հաջողություններ կունենան։ Երաժշտական ողջույնները սահմանափակվեցին Վանաձորի կամերային նվագախմբի կատարումներով։ Հրայր Հակոբյան, Սևակ Առաքելյան, Էպիկենտրոն։